Շուտով կլրանա ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Ստեփան Մելքոնյանի ազատման 3-րդ ամիսը, սակայն նրա փոխարը նոր անձ այդպես էլ չի նշանակվել։ Ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ օգոստոսի 14-ից պաշտոնը թողած Ստեփան Մելքոնյանին փոխարինելու է Արցախի ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Կամո Աղաջանյանը։ Ինչևէ, շուրջ 3 ամիս անց, սակայն ԱԱՑ տնօրենի տեղակալի պաշտոնը թափուր է մնացել։ Աղաջանյանի նշանակումն այդ պաշտոնին ուշանում է եւ ավելին, ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն դա կապված է այն հանգամանքի հետ, որ իշխանությունները հարմար այլ տեխնացու չեն գտնում, իսկ Աղաջանյանի մասով էլ ընդհանուր համաձայնություն չկա Հայաստանի Հանրապետության իշխանությունների եւ ԱԱՑ-ի միջեւ։ Այսինքն ստացվում է, օգոստոսի 14-ին Ստեփան Մելքոնյանին ազատել են ԱԱՑ տնօրենի տեղակալի պաշտոնից, սակայն միջեւ այժմ նրա փոխարեն որևէ մեկին չեն կարողացել նշանակել այդ պաշտոնին։ Նկատենք, իշխանությունները հաճախ են կադրային սովի առջև կանգնում, քանի որ առաջնորդվում են նախկիններին մերժելու սկզբունքով, իսկ ազգային անվտանգության ծառայությունն էլ պատահական կառույց չէ եւ նշանակումից առաջ պետք է լուրջ որոշում կայացնել։ Թերևս հենց դա է պատճառը, որ նշանակումն ուշանում է։ Ի վերջո, ինչու է տնօրենի տեղակալի նշանակումը ուշանում։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Արամ Հակոբյանից հետաքրքրվեցինք, թե ինչն է խնդիրը։ Մանրամասը տեսանյութում։ Եղել է դեպքեր, որ 6 ամիս էլ է թափուր մնացել։ Հիմա ման են գալիս, երևի նորմալ մարդ կլինի, կնշանակեն ինչ։ Այսինքն նորմալ մարդ առայժմ չկա ձեր տեսադաշտում ազգային անվտանգության համապատասխան պաշտոնին, համապատասխան նորմալ անձնավորություն կլինի, կնշանակեն։ Հիմա երևի կարիք չկա, ման են գալիս, կնշանակեն։ Պարոն Հակոբյան, ազգային անվտանգության ծառայությունը շատ մեղադրեցին մի իրավիճակում, սահմանային իրավիճակը բավականին լուրջ էր, մինչդեռ ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն է տարածում, որ Facebook սոցիալական ցանցում խարդախության դեպք է բացահայտվել, ասում են, ինչու է մեր համակարգը այսքան անլրջացել, թշնամին սահմանին է ամիսներ շարունակ, մինչդեռ ԱԱՑ-ն շարքային գործերը բռնում, դա կարա ոստիկանությունը զբաղվի, դա կարա, չգիտեմ, քնչական կոմիտեն, ինչու է համակարգը անլրջացել, ինչ որ մանր մունր դեպքերով զբաղվի։ Դուք մի վարկաբեք եք մեր կառույցին, իրա գործն անում կառույցը, ամեն մարդ իրա աշխատանքին է պատասխանում, սահմանայինը սահմանայինն է, մնացած աշխատանքներն այն, ինչ է սահմանում, եթե վիճակը լարվել է, մնացած աշխատանքները պետք է իրականացվի, մնացած աշխատանքները այլ մարմիններ կան, ԱԱՑ-ն ավելի լուրջ գործերով պետք է զբաղվի։ Մենք էլ ունենք այլ մարմիններ, կոնկրետ հանձնարարությունը ուն վրա ինչ որ դրված է, ինքը կատարում է, դրա համար պետք չի անհանգստանալ, ամեն մարդ իրա գործով զբաղված է եւ այս վիճակով շատ դժվար է մեզ համար էլ աշխատել, որտեղ գիտեք սահմանի հետ կապված է և լինում են դեպքեր, բայց դե կատարում ենք ինչքան առավելս։ Պահեստազորի սպաների միություն, նախկին ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան պաշտոնյաներ են հավաքվել եւ այդ միությունն է ստեղծել, ինչպես է վերաբերվում իրենց գործունեությանը եւ համագործակցություն կա ներկայիս ԱԱՑ-ի հետ։ Ես չեմ առանջվում նման ՀԿ-ների հետ, իմ գործարարությունը ընդհանրապես դիրքորոշման, քաղաքական դիրքորոշման հետ է կապված։ Ոչ, ես այնտեղ ուղղակի տեղյակ եմ, չեմ դրանք ինչով են զբաղվում։ Չեք հետևում։ Չեմ հետևում, ընդհանրապես իմ աշխատանքը այնքան բարդ է, որ ես հազիվ հասնում եմ իմ աշխատանքը կատարել։